Արահարությունյանը շինարար է Վանաձորից Սարահարթ է հասնում, գյուղում ջրագիծ են կառուցում։ Վերջացնելու վրա է, որակնել ընտիրա, որտեղ գալիս դուք եմ, պրոբլեմ չկա։ Գյուղացիները մեզանից գոհեն, իրանք էլ լավ ժողովուրդ են, ընտիր, բարյամբ, հյուրասեր։ Ասում են գյուղացիների հետ ջան ասել, ջան լսելով բարեխղճորեն աշխատում են։ Շուտով շահագործման կհանձնվի Սարահարթի խմելու ջրի նոր ջրագիծը, որը որակական մի շարք չափանիշներ ունի։ Դա էլ Աշխեքն է վստահեցնում։ Գործը կատարվում է շատ լիարժեք, որակի տեղում համապատասխան վայրերը մեզանից գոհ են, ստուգումները ամեն շաբաթ գալիս նայում են գնում, կատարվում է ըստ նախագծի, ըստ պլանավորված ժամկետի մեջ տեղավորվում ենք։ Որակի տեսակետից երկաթեղենը, արմատուրան, այս ականները, բոլորը կատարվում է ըստ գծագրի, գյուղապետարանի համաձայնությամբ, գյուղապետի միջնորդությամբ։ Խմելու ջրի ցանցի նորոգման շինարարությունն իրականացնում է Այպոն Շին ընկերությունը, համայնքի համար առաջնահերթություն համարվող հարցը լուծում է ստանում պետության ու համայնքների համագործակցության սուբվենցիոն ծրագրով։ Այս նախագծի համար ներդրվել է 9 միլիոն 201 հազար դրամ։ Այսինքն Սարում պետքա 3 հատ ջրավազաններ կառուցվեն, ֆիլտրներ տեղադրվեն, որ խմելու ջուրը ավելի մաքուր լինի։ Պետության աջակցությամբ ու համայնքի մասնակցությամբ Սամյակ սուբվենցիոն ծրագիրը չէ Սարահարթում։ Այստեղ նաև ոռոգման ցանցն են բարելավում։ Ներդրումային արժեքը 25 միլիոն 714 հազար դրամ է։ Պագանի ՍՊ-ի հետ պայմանագիրը կնքվել է 16 միլիոն 150 հազար դրամ արժեքով։ Համայնքապետի տեղակալը պատմում է, որ ոռոգման ջուրը չի բավականացրել, կորուստները շատ են եղել։ Այսինքն 880 մետր խողովակաշար է տեղադրվել։ Տարբեր փողոցներում են դրանք տեղադրվել։ Տերենիկ Վարդանյանն էլ ծնված օրից Սարահարթում է ապրում ու ցունամիա պապն ասում է պայմաններ, որ լինեն, գյուղացին էլ իր աշխատանքի պտուղը կտեսնի, կգոհանա, իսկ դրա նախադրյալներից մեկը հենց ջուրն է, թե խմելու, թե ոռոգման։ Ջուրն օրեղնի մարդը կոկտվելի, ջրելուն մի անգամ, ջրեմ 3 անգամ, 4 անգամ, ստանալուն 5 կիլո կարտոլ, կստանամ 15 կիլո կամ վերջը։ Պետության աջակցությամբ համագործակցությամբ համայնքների իրականացվող սուբվենցիոն ծրագրերը Սարահարթում կավարտվեն հոկտեմբերի վերջին։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Թերեզա Հայրապետյան, Մոլոր։